Եղբայրներ, քույրեր, նոր որ երկում ենք ազատիր ինձ դժոխքի կրակից, իմ միտքս ընկավ Տեր Իսուսի պատմած օրինակը, որ ասում է այդ մասին, թե հարուստը, երբ որ գտնվում էր դժոխքի կրակների մեջ, ինքը ինչ էր խնդրում, ինքը խնդրում էր Աբրահամից, թե ուղարկիր Ղազարոսին, որպես իր ձեռքի մատով ընդամենը թրչի ջրի մեջ և իմ բերանս մի քիչ զովացնի։ Իշքան ծանր էր իրավիճակը, եղբայրներ, քույրեր։ Այդ ազնվորություն այլևս հույս չուներ։ Ինք այլևս իր հույսը կատարելապես վերջացած էր։ Ոչ մի բանի վրա ինքը տնելու, ավելի հույս տնելու հնարավորություն չուներ։ Եվ այդ անձ երևի մինչև հիմա էլ այդ խնդրանքը անում է տիրոջը, բայց իզուր է և առանց հույսի է։ Բայց Աստված, եղբայրներ, քույրեր, մեզ տվել է Աստծո խոսքերով ասած հավիտենական հույս տիրոջմով, օրհնյալ լինի մեր Տեր Իսուս Քրիստոսը, սերներ։ Եվ Պետրոս Արաքյալը գրում է, օրհնյալ է Աստված, մեր Տեր Իսուս Քրիստոսի Հայրը, որ իր արդ ողորմությամբ մեզ նորեն ծնավ, կենդանի հույսի համար Հիսուս Քրիստոսի մեր ներեն հարություն առնելով է։ Անևս և անարատ և անդարամ ժառանգության համար, որ ինքը պատված է մեզի, որ անոր զրույցնով պատված ենք հավատքով այն փրկության համար, որ պատրաստված է վերջին ատենները հայտնվելու։ Օրհնյալ լինի մեր Տերը, Աստված մեզ տվել է հավիտենական հույս տիրոջմով։ Եվ այսօր թող մենք մեզանից ամեն մեկը փնդրի իր սրտի մեջ, քննի իր սիրտը, ունի այդ վստահություն և հույսը Աստծո վրա։ Ինքը հույս ունի և ունի այդ ուրախությունը, որ Աստված տվել է և պարգևել է իր զավակներին։ Պողոս Արաքյալը գրում հետևյալը, որ այն ատեն դուք առանց Քրիստոս էիք ու հրացած եք Իսրայելի հասարակությունեն և օտարացած խոստմունքի նուխտերեն։ Հրացած ենք Իսրայելի հասարակությունից և օտարացած խոստմունքի ուխտերից։ Այդ ուխտերը մեզ համար չեն եղբայրներ, քույրեր։ Այն ուխտերը կարծես թե մենք չգիտենք և չենք հավատում, որ մեզ համար էին։ Եվ այդ ուխտերի մասին և այդ խոստումների մասին մենք ոչ մի բան չգիտենք, բայց Տեր Իսուսը ասեց, գնացեք, պատմեցեք Հովհաննեսին, ինչ որ կտեսնիք ու կլսեք, որ կույրերը կքաղեն, քայլեն, կտեսնեն, կաղերը կքայլեն, բորոտները կմաքրվեն, անդամալուժները բոլորը կբժշկվեն, և աղքատներին ավետարանք, մերեններ հարություն կառնին, և աղքատներին ավետարանք կարոզվի։ Ավետարան, բարի լուրը, եղբայրներ, քույրեր, այն հույսի վերաբերյալ լուրը, որ այն լուրը, ավետարանի լուրը, որ մեզ հույս է տվել և հույս է տալիս և հաստատում է մեր ապաշխարությունը, մեր փրկությունը և մեր հավատքը ամենակարող Տիրոջ վրա։ Եվ Պողոս Արաքյալ շարունակում է. «Օտարացած եք խոստումնքի ուխտերեն, հույս մնաց ունեք և աշխարհի մեջ անաստված էիք»։ Հույս չունենք, եթե Իսրայելի ժողովուրդը հույս չուներ, ապա ուր կմնային անհավատները, որոնք որ Աստծուն չեն հավատում։ Իրանք ինչպիսի հույսի հնարավորություն ունեն այս աշխարհի վրա, ինչքան է իրանց հնարավորությունը հույս ունենալու և այդ հույսով նաև մխիթարություն ունենալու։ Կարելի ասել, որ զրո է հավասար։ Առանց Աստծու ոչ մի մարդ հույս ունենալ չի կարող, եթե հույս էլ ունենա, նրա հույսը պարապ է։ Ինչի վրա էլ ուզում է լինի, նրա հույսը կատարյալ պարապ է, բայց գրված է Երանի նրան, որ Հագոբի Աստուն է ուսացել, օրհնյալ լինի Տիրոջ անունը, ամեն տեղ Սուրբ Գիրքը նշում է, Երանի նրան, որ Աստուն է ուսացած։ Եվ մենք այսօր մեր հույսը Աստծո վրա և մենք նրան ենք ուսացած, և այստեղ էլ նորից սիրներ, ուզում եմ հիշեցնել նաև մի համար Թեսալոնիկեցիս թղթից, եղբայրներ, քույրեր, նա ասում է, չենք ուզեր եղբայրներ, որ տգետը լավ ննջեցյալների վրայով, որպեսզի չտրմեք ինչպես ուրիշները, որոնք որ հույս չունին։ Ես որ եկել էի, ստեղ էի, եղբայրներ, քույրեր, զանգում էի, երբեմ ընտուն լեննական հարցնում էի, թե ինչպես է ժողովուրդը։ Ասում են, միշտ ասում էին հետևյալը, նաև Հայաստանի բոլոր տեղերին վկայությունը այդ եղել։
Մենակ կյանքը հավատացյալների դեմքին։ Անհավատների դեմքը կարծես թե մեռած այդ խեղճերը կուկան կանստին կերտան, որպես թե մեռած մարդիկ։ Գույն չկա երեսներին, շարժ չկա, կյանք չկա իրանց հայացքների մեջ։ Կարծես թե իրանք մեռած են։ Եվ իրականում այդպես է։ Եվ այստեղ է Պողոս Առաքյալը ասում է, որ չենք ուզում, որ դուք էլ դեգեդը լակ, որպես չտրմիկ, ինչպես ուրիշները, որոնք որ հույս չունին։ Մենք հույս ունենք եւ մենք ապավինել ենք Տիրոջը եւ մենք գիտենք եղբայրներ քուրեր։ Եթե անգամ մեզնից որևէ մեկը ննջում է, մենք տխրում ենք, ողբում ենք, լացում ենք, բայց լացում ենք ժամանակավոր պաշտպանման համար։ Բայց անավա ժողովուրդը լացում է հավիտենական պաշտպանման համար։ Նրանք հույս չունեն այլևս իրար տեսնելու, նրանք հույս չունեն իրար հետ դինելու, բայց մենք երբ որ տեսնում ենք իրար, ուրախանում ենք։ Փառք ենք տալիս Տիրոջը, որ Աստված մեզ տվել է այսպիսի եղբայրներ եւ քույրեր, նորի եղբոր ասած այսպիսի բարեկամներ եւ հարազատներ, որովհետեւ Տեր Հիսուսը մեծատարով մի քարոզիչ եղբայր պատմում է, որ ասում էր, որ միշտ Տեր Հիսուսը մեծատարով մեղավորների եւ մաքսավորների բարեկամն է։ Նորի եղբայրները ավելացնում էր աղքատների, չէ՞, Նորիքյան։ Մենք հոգեորապես աղկատ ենք, նաև նյութապես էլ շատ հնարավոր է աղկատ ենք, շատ էր սիրեներ, բայց Տիրոջը հարուստ ենք, փակ Տիրոջը։ Եվ այսօր մենք ունենք այդ հույսը, որի մեջ ասում է, որ եթե դու նույնիսկ ննջեցյալները, որոնք որ Սեզանից առաջ են գնացել, դուք հուսացեք, Աստծուն հուսացեք, որտեվ դուք, որ արող կենտաներ մնաք, նրանցից առաջ չեք անցնի, նրանք Սեզանից առաջ են Տիրոջը տեսնելու, առություն առնելու, եւ հետո նոր դու կարող ես փոխվել։ Աստված մեզ հույս է տալիս, հավիտենական կյանքի հույս։ Եվ դրա համար գրում է Պողոս Առաքյալը, նաեւ Սերներ ներողություն Հովհաննես Առաքյալը գրում հետեւյալը. Սերներ, հիմա մենք Աստծոյ որդիներ ենք, եւ տագավին հայտնի չէ, թե ինչ պիտի ելնանք, բայց գիտենք, թե երբ անիկա հայտնվի, անորպես պիտի ելնանք, վազնզիս անիկա պիտի տեսնենք, ինչպես որ է։ Օրինալ լինի իր անունը։ Եվ ամեն օր, որ այս հույսը անոր վրա ունի, ինքզին կմաքսի, ինչպես Անիկա մաքուր է։ Օրինալ լինի մեր Տերը։ Նա կմաքսի ինքզին, կբերե Տիրոջ առաջ, իր անձ, իր բոլոր հոգևորությունը կբերե, որովհետև ինքը Աստծո վախն ունի և ինքը դրակալիքն ունի։ Իսկ այն մարդիկ, ովքեր որ եղբայրներ քույրեր, չունեն հույս, նրանք հույս չունեն նրա համար, որովհետև չունեն Աստծո կալիքը։ Նրանք անհետիու ծարավ չեն արտարության, նրանք չունեն Աստծո փափագ իրանց սրտի մեջ, նրանք չունեն, մերժել են ամենակարող Տիրոջը, մերժել են կենաճյուրը, Աստծո ավետարանը, բարի լուրը, որ ասում է, եկեք ինձի, բոլոր հոգնածներ եւ բեռնավորվածներ, եւ ես ձեզ պիտակ չեսնեմ, ասում է, բոլոր ծարավածներ, ջուրերուն եկեք։ Մեր Տեր Հիսուսի ավետարանը սկսվում է հենց նույն բարերով եւ վերջանում է հետեւյալ բարերով, թե ով որ ծարավ է թող կա, ես անոնց պիտի ձրի պիտի տամ, կենաց ջրի աղբյուրեն։ Իսկ այդ հարուստը, որը մերժել էր այդ աղբյուրը, կյանքի աղբյուրը, կենաց ջրի աղբյուրը, ինքը մերժել էր, դրա համար իր համար շատ ծանր էր եւ ինքը այլևս հույս չուներ։ Իսկ այսօր մենք հույս ունենք ամենակարող Տիրոջ վրա եւ գիտենք, որ մեր կյանքը պահված է Տիրոջ մոտ։ Երբ որ մեր Հիսուս Քրիստոսը մեր կյանքը հայտնվի, մենք էլ անոր հետ փառքով պիտի հայտնվինք։ Օրինակ լինի Տիրոջ անունը, թող Տերը տա, որպեսզի մենք հավատքի մեջ ավելի հաստատուն լինենք եւ հույսի մեջ, ասում է, որպեսզի ձեր հույսը արդատանա Սուրբ Հոգու զորությունով։ Հենց այդպեսի համար կա, չէ՞, որպեսզի Պողոս Առաքյալը աղոթում էր, որպեսզի Սուրբ Հոգու մեր հույսը ավելի արդատանար։ Օրինակ լինի Տիրոջ անունը։ Հիմա մենք եղբայրներ քույրեր ոտքի կանգնենք, քորը երկե, հետո մենք աղոթքի քրագնենք։